Կոմիտասի Պողոտայի եւ Վրացական փողոցի խաչմերուկում բախվել են Մերսեդես եւ Սուբարու մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով Մերսեդեսը դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ հարվածել թերթի կրպակի։ Ոչ ոք չի տուժել։ Վարորդները վթարի պահին սթափ են եղել։ Մերսեդեսի վարորդն ընդունել է իր մեղքը։ Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Գյումրի Բավրա ճանապարհին իրար են բախվել Սուբարու, Ford Transit եւ Opel մակնիշի ավտոմեքենաները։ Սուբարուն եւ Ford Transit-ը ընկել են ձորը եւ կողաշրջվել։ Փրկարարները հոսանքազրկել են մեքենաները, փակել գազի բալոններն ու սահմանազատել տարածքը։ Վարորդները եւ ուղևորները տեղում ստացել են առաջին օգնություն, բայց հրաժարվել են հիվանդանոց գնալ։ Մեկ այլ վթար էլ եղել է Լոռու մարզում Սպիտակ Երևան ճանապարհին Սպիտակի ոլորանների սկզբնամասում Opel մակնիշի մեքենան վրա երթի է ենթարկել հետիոտնին, ինչից հետո կորցրել է կառավարումն ու գլորվել ձորը։ Վարորդը տեղափոխվել է Սպիտակի բժշկական կենտրոն։ Դեպքի առիթով նյութեր են նախապատրաստվում։ Անիս Օղոյան, ժամը լրատվական։